սահմանափակ չէր, որովհետեւ գործողություն չունեինք անելու, եւ ստեղ յուրաքանչյուրը իր կամքով եկել էր ինքնաբուխ տարբեր տեղերից, երևի 80-90%-ի ես չեմ էլ ճանաչում, եկել էին իրենց ընկերոջը, իրենց համայնքի ղեկավարին, իրենց քավորին տեսնելու, թեկուզ մեկ վայրկյան աջակցելու, ասեն, որ մինչև կալանքի մտնելը մենք քո հետ ենք, ուժեղ եղի։ Ցավոք այդ հնարավորությունը չտրվեց, ես տեսնում եմ, որ մեծ մասը կանայք են, հետևաբար անիմաստ էր այստեղ սպասացնելը եւ ժողովրդին հոգնեցնելը, այսինքն եթե 2 ժամ էլ կանգնեն, գեթ մեկ վայրկյան չեն կարողանալու Համբարձումյան Դավիթին 100 մետր հեռավորությամբ տեսնելու։ Իսկ հետագա ինչ քայլեր կձեռնարկվեն ի աջակցություն Դավիթ Համբարձումյանի։ Ի աջակցություն Դավիթ Համբարձումյանի քայլերի մասին կխոսենք թե մենք որպես համայնքապետարան եւ թե վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի կազմակերպիչները եւ քաղաքական ուժերը։ Մեր համայնքի ղեկավարը այս պահին գտնվում է կալանավորման մեջ եւ մենք սպասելու ենք վերաքննիչ բողոքի արդարացի վճռին։ Մենք հույս ունենք, որ ինչ-որ մեկին կգործուղեն որպես ժամանակավոր պաշտոնակատար, հա, որպեսզի նաև համայնքապետարանը։ Ես այս դատավճռից հետո որևիցե բան չեմ բացառում, բայց կարող եմ մի բան վստահեցնել եւս մեկ անգամ, որ Դավիթ Համբարձումյան խմբակցությունը ավագանու այնքան կամք եւ ուժ ունի, որ իր իշխանությունը կարողանալու է Մասիս համայնքում պահելու։ Ես դա ձեզ վստահեցնում եմ որպես թե ավագանու անդամ եւ թե համայնքի ղեկավարի առաջի տեղակալի։ Փաստորեն Դավիթ Համբարձումյանը թույլ չի տվել, որ կալանավորման գործընթացը շոուով ուղեկցվի, հա, մենք չենք տեսնում կադրեր, որ գետնին են տապալում, չենք տեսնում։ Ես անկեղծ ասած այդքան մանր տեղեկատվություն չունեմ այդ առումով, որ Դավիթ Համբարձումյանը ինչ է խոսացել։ Ես գիտեի, որ Դավիթ Համբարձումյանը այսօր ժամը 7:30 վայրէջք է կատարելու ինքնաթիռը Հայաստանի Հանրապետություն։ Բայց թե Դավիթ Համբարձումյանը արդյոք կարող էր ազդել, թե չէր կարող ազդել իրավապահ համակարգի վրա, ես չեմ կարող դա ասել։ Ես էլ եմ շնորհակալ, շնորհակալ եմ բոլորիցդ լուսաբանելու համար, ժողովուրդ, ապրեք շատ։